Մենք նշում ենք այս տեղում Աստծո տան մեջ ընտանիքի տոնը, եւ սա առիթ է, որպիսի ավելի ու ավելի Աստծո խոսքի ներքո լուսավորվի ընտանիքը, եւ մենք տեսնենք ինչպիսին է Աստված նախատեսել ընտանիքը, չէ՞ որ ընտանիքի ճարտարապետը ու հեղինակը Աստված է։ Ընտանիքը այսպիսի բան չէ, որ մարդկությունը զարգանալով հանկարծ եկավ մի փուլի, որ հայտնաբերեց կամ ստեղծագործեց ընտանիք։ Ընտանիքը այն սկզբանն է, ստեղծագործվել էր, որի ճարտարապետը ու հեղինակը եղել էր Աստված։ Դրա համար այս աշխարը, որ Հիսուս ասում էր, այս աշխարը ունի իշխան եւ Սատանան, դրա համար էլ այս աշխարը չի սիրում ընտանիքը, որտեղ ընտանիքի հեղինակը Աստված է։ Մենք տեսնում ենք այս աշխարը ինչքան է գնում ավելի ու ավելի պղծության, խավարի մեջ, այն աստիճան, որ պղծությունը այլևս հանդես չի գալիս որպես պղծություն, խավարը չի ներկայացնում որպես խավար, այն գալիս է արդեն որպես ճշմարտություն, որպես լույս, որպես առաջընթաց։ Եվ այս աշխարը ամեն բան անում է, որ այն ինչ որ Աստծուց է, այն ինչի հեղինակ Աստված է, քանդի, ծրի, մասնատի, բայց Աստծո կամքն է, որպիսի երկրի վրա լինեն ընտանիքներ իր կամքի, իր ճարտարապետության կառույցի պես։ Ու Աստծո տունը ճիշտ այնտեղն է, որպիսի լուսաբանվի ավելի ու ավելի ընտանիքի կառույցը, մոդելը, ինչպիսին է Աստված ուզում տեսնի, եւ ինչպես կարող է ընտանիքը դիմակայել այս աշխարհի փոթորիկներին ու քամիներին։ Ընտանիքը այնտեղն է, որտեղ ինչքան շատ ուրախության, ինչքան շատ ես հանդիպեցի մեր եղբայրներից մեկի հետ, նա ցույց էր տալի իր թորնիկի նկարը, եւ պատկերացրու, նա նայում էր իր թորնիկի նկարին, բայց նրա երեսը լույս էր տալիս, առանց խոսքի սիրտը լցվում էր մեծ ուրախությամբ, եւ դա փոխանցվում է, ու այս ուրախությունը անպատմելի է, եւ սա սկիզբ է առնում ընտանիքից։ Բայց մենք գիտենք, որ ընտանիքը միայն ուրախության տեղ չի լինում, ընտանիքը կարա փակ լինի, որտեղ լինեն արցունքներ, ցավ, ու դրա համար եկեք նայենք, մենք ունենք կարճ ժամանակ, ու ես ուզում եմ այս ժամանակ օգտագործենք, որ մի կարևորագույն բան ճանաչենք ընտանիքի վերաբերյալ, որը կարող է մեզ պահել այս աշխարհի փոթորիկներից ու քամիներից։ Ու դրա համար ես ուզում եմ կարդալ Առակած գրքի 9-րդ խոսքի առաջի համարը։ Իմաստությունը իր տունը շինեց, ու իր 7 սյուները կանգնեցրեց։ Այստեղ ասվում է, որ իմաստությունը կառուցեց իր տունը։ Տեսեք, չի ասում մի մարդ, որ լցված էր իմաստությամբ, այլ հենց իմաստությունը։ Պատկերացնում եք իմաստությունը ինչպիսին կկառուցի իր տունը։ Սողոմոնի ժամանակ, երբ որ լսել էին, որ Սողոմոնը իմաստություն ունի, դեռ Սաբիայի թագուհին ուզում էր գնալ տեսնի, արդյոք ինչ-որ բան չեն մեծացրել, ծաղկեցրել, արդյոք կգտնի այն, ինչը լսել էր ինքը։ Բայց երբ որ հանդիպեց Սողոմոնին, նա հասկացավ, որ անգամ մի մասն են ցույց տվել, եւ դա Սողոմոնի իմաստության հետևանքն էր։ Բայց այստեղ ասում է որ թե Սողոմոնը, այլ իմաստությունը կառուցեց իր տունը եւ դրեց 7 սյուները։ Սյուները տան մեջ, դրանք պատասխանատվություն են կրում տան ամրության համար։ Իմաստությունը հասկացավ, որ իր տունը կլինի ամուր այս սյուների պատճառով։
Իմաստությունը կարևորեց իր տան մեջ այս սյուները ու հասկացավ այս սյուները կրում են պատասխանատվություն։ Այսօր իհարկե ես չեմ հասցնի խոսել սյուների մասին, բայց կխոսեմ մեկ կամ երկու սյան մասին։ Առաջին սյունը, որ ընտանիքի մեջ պետք է լինի, որ իր վրա կրում է մեծ պատասխանատվություն ու կարևորություն, այն կոչվում է ներել և ներողություն խնդրել։ Արտաքինից թվում է, թե սա ուղղակի պարզ բաներ են, բայց իրականում ներել ու ներողություն խնդրելը իր մեջ ունի մեծ զորություն, մաքրելու փոխհարաբերությունը, փոխհարաբերություն ամուսինների միջև, ծնողների ու երեխաների միջև, ժամանակի ընթացքում փոխհարաբերությունների մեջ առաջանում են խոչընդոտներ, դրանք կարող առաջանա սխալ խոսքերից, սխալ որոշումներից, սխալ էմոցիաներից, բարկություններից, և այդ սխալները մտնում են փոխհարաբերության մեջ և խանգարում փոխհարաբերությունը և ապրելու ընթացքը։ Այս սխալները նման են նրան, որ եթե չմաքրես, նման կլինի տանը աղպաման չունենալու։ Գիտենք, որ բոլորի տանը, ոչ միայն տանը, գոհություն ունի աղպաղմաններ, ու դրանք շատ արագ են լցվում։ Պատկերացրեք, եթե տանը չլինի աղպաման, մասնի մի քանի օր, մի շաբաթ, մի որոշ ժամանակ կլսենք այսպիսի ձայն. Ես այլևս չեմ դիմանում աղբի հոտից, իրավիճակից, ես էլ չեմ կարում այսպես, բայց ինչ ծանոթ արտահայտությունը, ես էլ չեմ դիմանում ու չեմ կարողանում այսպես։ Սա նշանակում է փոխհարաբերությունների մեջ կա բաներ, որոնք խանգարում են ընթանալու։ Եվ դրա համար ինչ է անհրաժեշտ? Ներողություն խնդրել։ Երբ որ խնդրում ես ներողություն, այն մաքրում է ու հանում է աղբը փոխհարաբերության մեջից և նորոգում է փոխհարաբերությունը։ Մեկ անգամ, երբ որ խոսում է ես այս ուղությամբ, մի հայր լսում էր այս խոսքերը և իր ներսը տակնու վրա էր լինում, որովհետև իր երեխան ու իր երեխա ու իր փոխհարաբերության մեջ առաջացել էր պատեր, ու նա հասկանում էր, որ իր պատճառով դա եղել, ու ամբողջ մթնոլորտը փոխվել էր։ Ես հետո իմացա, նա պատմեց, որ այս երեխան դարել է ձյուրագրգիր ու ոչ մեկը չի կարողանում նորմալ շփվի, բայց պատճառը իր ու հոր փոխհարաբերության մեջ խոչընդոտներն են։ Հայրը ուղել է իր երեխայի սխալը, բայց ոչ ճիշտ ձևի, վնասելով փոխհարաբերությունը։ Երբ որ նայում է այս հորը, տեսնում է ինա տեղը չի գտնում, որտեղ ուզում է շուտ վազի տուն։ Հետո նա ինձ պատմեց, նա ասեց, ես գնացի իմ փոքր երեխայի մոտ, ծնկի իչա, հավասարվեցի իրան ու ասեցի, գիտես, դու սխալ էիր վարվել, ես չեմ ասում, որ ճիշտ ես վարվել, բայց ես էլ սխալ վարվեցի, որ քեզ վրա բղավելով և սխալ բարեր օգտագործելով փորձեցի ուղեմ իմ սխալը։ Եվ ասում է, չես պատկերացնում ինչ կատարվեց, նա արտասվում էր, ես էլ էի արտասվում, կինս էլ էր արտասվում ու մյուս երեխաներն էլ էին արտասվում, ու ինչ կատարվեց, փոխհարաբերությունները մաքրվեց, ապագան սկսեց լուսավորվել, ցանկություն եկավ ապրելու։ Ինչ է ներողություն խնդրելը? Աշխարհում այն մի գուցե ծրմրված ու շուրտված է, ու թվում է ներողությունը աշխարհում դա պարտության, ցածրության նշանը, բայց իրականում
ներեղությունն ու ներելը իր մեջ ունի մեծ զորություն, այն մաքրում ու նորոգում է փոխհարաբերությունը։ Պատկերացրու դու մեծ գումար տաս ու մի թանկ բան գնես բերես տուն, բայց հասկանաս, որ սա ժամանակ առ ժամանակ կարիք ունի խնամքի ու մաքրման, ու չմաքրես, դրա պատճառով սկսի փչանալ ու չաշխատել։ Ինչ անմտություն կլինի այն չմաքրելը։ Պատկերացրու ինչ թանկագին սյուն է ներել ու ներեղություն խնդրելը տան մեջ, որ իմաստությունը, ես կարծում եմ, սյուներից մեկը կդնի իր տունը կառուցելու ներեղություն խնդրելն ու ներելը։ Միգուցե որդու սիրտը կոտրված է տարիներ շարունակ այն պատճառով, որ հայրը իր ընկերների մոտ բղավել է իր վրա ու չհասկանալով ցածրացրել։ Մոռացվել անց է, բայց դա չի անցնում, այն մնացել է որդու սրտում, ինչ որ մի տեղ, որ միշտ խանգարում է։ Բայց պատկերացրու, հայրը որդուն ասի, կներես, որ ես քո ընկերոջ մոտ բղավեցի քո վրա, այն կմաքրի փոխհարաբերությունը եւ կբերի մի նոր նորոգված ընթացք։ Ես հիշում եմ, երբ որ իմ երեխաները փոքր էին, օրվա մեջ շատ բաներ անում էին իրար դեմ։ Եվ ինչի՞ չէ նաև ծնողներին։ Եվ ես մտածում էի, ոնց բացատրեմ իրենց, ու կթել էի ձևը։ Երեկոյան նրանց պատմում էի հեքիաթ։ Այդ հեքիաթը ստեղծագործում էի։ Շատ լավ էր ստացվում։ Բայց ոչինչ չէի ասում հատուկ։ Հեքիաթը պատմում էի, հեքիաթի վերջում ես իրանց ոչինչ չէի ասում, իրանք իրարից ներեղություն էին խնդրում, հասկանալով, իրանք իրարից, ու ես սիրտս այնքան կշտանում էր։ Այնքան կարևոր է, երբ որ ծնողը ընդունակ լինի իր երեխայից ներեղություն խնդրելու, դրա մեջ զորություն կա։ Իսկ երբ որ ամուսիններն են իրարից ներեղություն խնդրում, օրինակ կարող է լինի արդեն երկար ժամանակ ամուսնացած են, անցել են երկար ճանապարհ իրար հետ, բայց տեսնում ես, երբեք այս ամուսինը ոչ մի անգամ ներեղություն չի խնդրել, որովհետև չի կարում։ Իր ներսից դուրս չի գալիս, այդ պահը ոնց որ ժանգոտված լինի։ Ու այս փոխհարաբերության մեջ ընդանում է իրենց փոխհարաբերությունը, շփման, կյանքի ընթացքը, բայց այդ փոխհարաբերության մեջ զգում ես բաներ կա կոտրված են։ Կոտրված են այն պատճառով, որ տարիներ շարունակ չի մաքրվել փոխհարաբերությունը։ Բայց պատկերացրու, ներեղություն խնդրել այնքան մեծ զորություն ունի, այն կարող է հանի մեղքը, նստվածքը ու բացի փոխհարաբերության ընթացքը։ Ու նաև շատ կարևոր է, երբ որ ներեղություն ես խնդրում, ասում ես ինչի համար։ Ու երբ որ ստանում ես ներումը, ընտանիքը սկսում է նոր շունչ առնել ու շարժվել առաջ, ոնց որ նորոգված, յուղված, թարմ, օծված։ Ու սա շատ կարևորագույն սյուն է ընտանիքի մեջ։ Հաջորդ սյունը, որի մասին ես ուզում եմ խոսել, այն կոչվում է պատվել, հարգանք։ Հարգանք ծնողների հանդեպ, հարգանք երեխաների հանդեպ։ Մի ծնող այսպիսի նախադասություն ասեց ինձ, եթե ես շուտ ճանաչեի Հիսուսին, ասում եմ, եվ ես այնպիսի բաներ չէի անի իմ երեխայի հանդեպ, որ արել էի
Ասում եմ, իսկ ինչ ես արել։ Ասում եմ, ես նրա հետ պատերազմում էի, տալիս էի ճակատ առ ճակատ, ոնց որ կամուրջի վրա երկու այծ հանդիպում են իրար և մեկը մյուսին չի ուզում զիջի, վերջում երկուսն էլ ընկնում են ներքև։ Ասում եմ, ես նրա դեմ պատերազմում էի, կռվում էի։ Ասում եմ, եւ ինչ որ բան փոխում էի։ Ասում եմ, ամբողջ ուժով ուզում էի փոխեմ, բայց միևնույնն է չէր փոխվում։ Ասում եմ, իսկ հիմա որ դու ասում ես, եթե ես շուտ հանդիպեի Հիսուսին, հիմա ինչ կանեիր։ Ասում եմ, ես չէի պատերազմի, ես կսիրեի նրան։ Ես կսիրեի նրան, կհարգեի նրան, ու նրա սիրտը կշահեի։ Աստծո խոսքը ասում է այսպիսի խոսքեր Մաղաքիայում, որ հայրերի սիրտը կդարձնեմ որդիների, հետո նոր որդիների սիրտը հայրերին։ Այնքան կարևոր է, որ ծնողների սիրտը ճիշտ ուղղված լինի իրենց զավակներին։ Ես հիշում եմ մի պատմություն, դա մի հանցագործի վկայություն էր, որ ասում էր, ես ժամանակ առ ժամանակ հանդիպում էի հորս երեսին, բայց դա այն ժամանակ էր, երբ որ ես սխալներ էի անում, նա ինձ պատժում էր, որպիսի ինձ հետ պահի այդ վատ ճանապարից, ու ամեն անգամ նա ինձ պատժում էր ավելի խոր ու խովը, խորը, որպիսի ինձ վատ ճանապարից հետ պահի, բայց ես ճիշտ հակառակն էի անում։ Ասում եմ, երբ որ եկավ ժամանակ, որ ես այդ ճանապարհի մեջ ոչ քրտինքով ունեի մեծ գումար, առաջի 1 միլիոնը, դրած էր իմ մահճակալի տակ, ասում եմ, իմ ներսում ասում է, եթե հայրս գա ինձ գրկի ու ասի սիրում եմ քեզ, ես կհրաժարվեմ այդ ամենից ու կթողեմ այդ ճանապարհը։ Թվում է, որ լավագույն ձևը ճշմարտությունը երեսին ասելն է, բայց պարզվում է, դա այդքան էլ արդյունավետ գործիք չէ։ Աստծո խոսքը մեզ ասում է հայրերին, ծնողներին, որ մի բարկացրեք ձեր որդիներին, որ չվհատվեն։ Վհատությունը, ներսից կոտրված սիրտը, երբ որ ծնողը ուզում է խրատի իր երեխային, ուղի իր երեխային, բայց որի մեջ հարգանք չկա, որտեղ ավելի շատ նա բռնում է իր սխալից ու երեխային ցածրացնում։ Ճիշտ է, սխալ հետո մնում է իր ձեռքին, բայց երեխան մնում է վհատված։ Բարկության ժամանակ Հակոբ առաքյալը մեզ սովորեցնում է, որ երբ որ մարդ բարկացած է ինչ-որ սխալի վրա, նա այդ ժամանակ Աստծո արդարությունը չի գործում։ Երբ որ մենք բարկացած ուզում ենք ինչ-որ բան ուղենք, մենք ավելի շատ կարող ենք կոտրել ու վնասել։ Բայց պատկերացրու, նույն Հակոբ ասում է, որ արդարության սերմը, արդարության պտուղը խաղությամբ է ցանվում։ Երբ որ երեխան իր հոր մոտ ինչ-որ մի բան է ուզում անել, ասենք թե ուզում է հոր օգնի մի մեղ խփի, պարզ օրինակ, գիտես երեխաներ կա, որ սիրտը դողի մեջ է, որ հանկարծ ծուր կխփի, ու խնդիրը մեղը ծուր խփելը չի, կամ աղջիկները իրանց մայրերի մոտ, խնդիրը նրանում է, որ հայրը կամ մայրը կասի, մի մեղ էլ չես կարում խփել, դու էլի կծռես, դու էլի սխալ կանես, ու երեխան հասկանում է, որ ինքը չի կարող կայանալ, նա վախենում է իր սխալից, բայց ով է ծնողը, ծնողը այն անձնավորությունն է ու այն մթնոլորտը, որտեղ երեխան չպետք է վախենա սխալվելուց, գիտի, որ սխալվելուց հետո ավելի հմուտ կդառնա, կկայանա ու կուղվի։
Այս վերջերս մի տեղով անցնում էինք ու մի հայր գոռում էր իր աղջկա վրա, որտեվ սխալ էր անում։ Աղջիկս ասեց, լսեցին ինչ խոսքեր ասեց։ Նա զարմացել էր, ոնց հնարավոր է հայրը իր աղջկան տեն ցածրացնող խոսքեր ասի, չնայած աղջիկը սխալ էր վարվում, ուզում էր անցնի փողոցը ոչ ճիշտ տեղով։ Ու այս փոխհարաբերության մեջ, երբ որ չկա հարգանք անձի նկատմամբ երեխայի, նրանք փոքր են, բայց նրանք հասկանում են ինչ է հարգանքը։ Հարգանքը պահում է սիրտը ապահով տեղ, որպեսզի դու սխալը դուս անես, բայց նա չվնասվի։ Այսպիսի զորավոր բան է ընտանիքը։ Ընտանիքում պետք է երեխաները կայանան ու ճիշտ ամրանան ու չվախենան սխալվելուց։ Որովհետև կա այնտեղ ծնողներ, որ ոչ թե սխալից կբռնեն ու կկոտրեն, այլ իրենց կհարգեն ու սխալը դուրս կհանեն։ Որ նա երկրորդ սյունը այն հարգանքն է։ Հարգանքը ծնողի ու երեխայի հանդեպ, հարգանք, որը չի բարկացնում երեխային, տանում վհատության, այլ հակառակը երեխան տեսնում է, որ իր ծնողը իրան սիրում է, նույնիսկ սխալի ժամանակ նա թանկ է իր ծնողի համար, ու այդ ժամանակ թույլ է տալիս, որ ծնողը ազատի իրան սխալից կամ մեղքից ու ցույց տա մեղքից ազատվելու ճիշտ ճանապարհը։ Այս հարգանքի բացակայության պատճառով քանդվում են կամուրջներ, ու հետո հնարավոր չի լինում ծնողի սրտի եղած թանկ արժեքները փոխանցվի երեխայի կյանքի մեջ, որտեվ էլ կամուրջը չկա։ Ու մինչև կամուրջը սկսվում է կառուցվել, արդեն տեսնում ես երեխան չափահաս է ու կարիք չունի լսելու։ Ինչն է քանդում այդ կամուրջը թանկ, երբ որ դու մտածում ես նա փոքր է ու հարգանքի կարիք չունի։ Նա ունի հարգանքի կարիք եւ այն կմոտեցնի այն քեզ, ու նույնիսկ այն աստիճան, որ նա կվստահի քեզ ու կբացի իր վերքերը, որոնք պատճառել են միգուցե ընկերները, միգուցե մի այլ մեկը, ցույց կտա այդ վերքերը քեզ ու դու հեշտությամբ կուղես, ցույց կտաս ճանապարհը, կհանես այն փուշը կամ թույնը կամ այն մտքերը, որոնք տանջել են իրան, ու նա շուտ կապակինվի ու կգնա առաջ։ Բայց եթե քանդված լինի այդ հարգանքի կամուրջը, այդպես այդ վերքը կմնա, այդ ցավը կմնա, թաքնված ձևով կմնա, բայց միշտ տանջելու է։ Ուրեմն ինչպիսին ընտանիքը, ընտանիքը այնպիսի տեղ է, որ կատարվում է այս զարմանալի փոխհարաբերությունը, որտեղ երեխան կարող է հասունանալ, կայանալ ու իր ծնողին վստահել։ Ու այս փոխհարաբերությունից, երբ որ երեխան տեսնում է այս հարգանքը, նա հասկանում է ինչ թանկ բան է այն, ու սկսում է հարգել իր ծնողին։ Ինչ է նշանակում պատվիր հորդ եւ մորդ։ Պատկերացնում ես այս խոսքերը Մովսեսը գրեց պատվիրանների մեջ։ Այն այնքան բարձր է Աստծո առաջ, որ մտավ պատվիրանների մեջ։ Այն պատվիրանների, որտեղ գրած է «Սիրիր քո Տեր Աստծուն քո ամբողջ սրտով, ամբողջ մտքով ու ամբողջ կարողությամբ»։ Այս հրաշարքերի մեջ գրվեց «Պատվիր քո հորդ ու մորդ», եւ այս պատվիրանը ունի խոստմունք, վարձատրություն Աստծո կողմից, որ կտեսնես լավ օրեր, երկար օրեր Աստծու կողմից։ Ու շատ անգամ երիտասարդների մոտ կամ զավակների մոտ գալիս է շփոթություն պատվելը ու ճիշտ լինելը։ Ճիշտ լինելը պատվելու հետ ոչ մի առնչություն չունի։ Ծնողներին կարելի է պատվել նույնիսկ այն ժամանակ, երբ որ նրանք սխալ են, երբ որ նրանք սխալվում են, երբ որ նրանք ճիշտ չեն խոսում կամ ճիշտ չեն պահում։
Այդ ոչ մի սխալ քայլ, ոչ մի սխալ բան չի կարող վերցնել պատվելու պատվիրանը։ Դու կարող ես պատվել քո ծնողներին այն ժամանակ, երբ որ նրանք ճիշտ էլ չեն։ Եվ սրա մեջ կա զորություն։ Սրա մեջ կա Աստծու առաջ մեծ զորություն։ Եվ այս սյունը ընտանիքում այնքան ամուր ու կարևոր անգին սյուն է, որ պահում է ամբողջ կառույցը, որ դրսի փոթորիկներն ու քամիները, իրավիճակները, ինչպիսին է լինեն, այդ սյունը մնում է կանգուն, որովհետև ծնողի ու երեխայի միջև կահարգանք, երեխայի ու ծնողի մեջ կահարգանք։ Ծնողի սիրտը դարձած է իր զավակին, ու զավակի սիրտը դարձած է ծնողին։ Ու եթե կմտնի աշխարհի սերմերը, մեղքը, գայթակղությունը, խաբեությունը, երեխայի սիրտը բաց է ծնողի համար, նա շահել է, նա կարող է օգնել, որտեվ երեխան վստահում է։ Ինչու? Որտեվ երբ որ ժամանակներ առաջ նա սխալ էր, տեսավ ոնց իր ծնողը վերաբերվեց իր հետ։ Եվ այս վերաբերմունքը թույլ է տալիս, որպիսի երեխան ամբողջությամբ սիրտը բացի և վստահի իր ծնողին։ Եվ հակառակն էլ, ծնողը տեսնում է, ինչպես է իր երեխան իրեն պատվում ու հարգում։ Պատկերացրու, ինչ թանկ է, բոլորս գիտենք, երբ որ երեխաները կարողանում են պատվել ծնողներին։ Դա հնարավոր չի, ինչ որ տեղից գնես կամ ձեռք բերես, այն անգին վերապրում է, թանկ, որը ընտանիքը լցնում է մի այնպիսի մտնոլորտով, որը հնարավոր չի այլ տեղից ձեռք բերել։ Ուրեմն, ես ուզում եմ մի քիչ հետ գնալ ու ամփոփեմ, ինչ մենք իրար հետ նայեցինք։ Իմաստությունը կառուցում է իր տունը, և իմաստությունը կսիրի այս առաջի սյունը, որովհետև այն պահելու է ամենաթանկ բաներից մեկը, ընտանիքի մեջ փոխհարաբերությունները։ Եվ դրա համար այս սյունը կոչվում էր ներեղություն խնդրել ու ներել, որը կմաքրի փոխհարաբերությունը, նույնիսկ ամուսինները, երբ որ այս փոխհարաբերությունների մեջ սխալներ են եղել, երբ որ գալիս է այդ ներեղությունն ու ներումը, զարմանալի ձևով լուսավորվում է ապագան և քանդվում պատերը, նույնիսկ այն, որը թվում էր թե անհնարին։ Այս սյունը ոչ միայն ընտանիքի համար է թանկ սյուն, ներել ու ներեղություն խնդրելը, այլ նաև մենք տեսնում ենք, որ այդ սյունը շատ անհրաժեշտ է նաև ոչ միայն մեր տան մեջ, այլ նաև Աստծո տան մեջ, քույրեր և եղբայրների միջև փոխհարաբերության մեջ։ Առանց դրա շատ դժվար կլինի Աստծո տան մեջ քայլելը։ Նույնիսկ այս սյունը այնքան անգին սյուն է, որ այն մտնում է մեր ու Աստծո փոխհարաբերության մեջ։ Աստված այսյան վրա հենվելով շուր տվեց մեղքի աշխարը, տալով իր որդուն ու նրա արյունով ներեց այն փչացված ու մեռած փոխհարաբերությունը ու բացեց մի նոր փոխհարաբերության ընթացք։ Դրա համար մենք պետք է թանկ գնահատենք, ու եթե դու երկար ժամանակ ներեղություն չես խնդրել, իմացի, դա շատ կարևոր բան է։ Եթե այսօր դու լսում ես ու հիշում ես բաներ կա, որոնք քո սրտում մնացել են ու կարիք կա ներեղություն խնդրես, հասկացի, որ ներեղությունը Աստծո առաջ բարձր բան է, աշխարում է դա ցածր, որտեղ Սատանան վախենում է ներեղության սրից, որտեղ այն քանդում է մեղքը, այն քանդում է սխալները, այն քանդում ու կոտրում է սխալ խոսքերը ու դրանց հետևանքը ու բերում նոր ընթացք, նորոգված փոխհարաբերություն։ Նրա համար, եթե դու զգում ես,
արա առաջի քայլը, եղիր արագ այն բաների մեջ, որոնք կարևոր են։ Եվ այսպես, եւ երկրորդ սյունը, որի մասին ես խոսեցի, այն հարգանքի սյունն էր, որ Մաղաքիայի մեջ Աստված իր հոգով ասում է, որ հայրերի սրտերը կդարձնեմ որդիներին ու որդիների սիրտը հայրերին, այլ կերպ հարգանքը ծնողներից ուղված երեխաների այն բերում է վստահության կամուրջ ու թույլ չի տալիս, որ երեխաների սիրտը վհատվեն, այլ հակառակը այս կամուրջը հետակայում օգնում է, որպեսզի նրանց սիրտը շահելով օգնես նրանց ներսից ազատվելու մեղքի, սխալների կամ վերքերից։ Եվ այս սյունը նաև ունի մեկ ուրիշ կողմը, երեխաների սիրտը ուղված լինի ծնողներին, այն բերում է պատվել, որը Աստծուց ունի վարձք, որը Աստծո առջև բարձր է, որը նման է պատվական ժառանգության ընտանիքի մեջ այս հարգանքը, որ բերում է անփոխարինելի մտնոլորտ, եւ Աստված ինքը վարձահատույց է լինում, պարգևելով լավ օրեր, երկար օրեր, Աստծուց օրհնության շնորհք ընտանիքի մեջ։